Բարի երեկո սիրելի հեռուստադիտողներ, եթերում Paros հեռուստացրագիրն է։ Ես Բալաբեկ Բարսամյանց եմ։ Սիրելի հայրենակիցներ, սեպտեմբերի 21-ը Հայաստանի Հանրապետության վերանկախացման օրն է։ Ցանկացած քաղաքագիր ժողովրդի համար պետությունն ու պետականությունը բացարձակ արժեքներ են։ 22 տարի առաջ 1991 թվականին անկախությունը թեև տրվեց մեզ որոշ իմաստով հանգամանքների բերումով, սակայն հենց առաջին օրվանից հարկ եղավ արյունով պաշտպանել այդ անկախությունն ու արդեն անկախ հռչակված ու միջազգայնորեն ճանաչված երկրի սահմանները։ Պետականության վերականգնումը մեր ժողովրդի գերագույն խնդիրն էր, որ դարեր շարունակ իր խոր կնիքն է դրել հայ հասարակական քաղաքական մտքի և մշակույթի գրեթե բոլոր դրսևորումների վրա։ Մենք չափազանց թանկ գին ենք վճարել անկախության համար։ Վերջին 2-3 հարյուրամյակների ընթացքում չի եղել հայ ժողովրդի որևէ սերունդ, որ իր լավագույն որդինների կյանքը, գործը, միտքը և նյութական միջոցները դրած չլինի ազգային պետության կազմավորման զոհասեղանին։ Հայաստանի Հանրապետությունը համայն հայության հայրենիքն է։ Կեցցե ազատ, անկախ Հայաստանի Հանրապետությունը։ Սիրելի բարեկամներ, հարգելի հայրենակիցներ, սրտանց և մեծ ուրախությամբ շնորհավորում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության անկախության տոնի կապակցությամբ։ Վստահ եմ, որ ինչպես ինձ համար, այնպես էլ ձեզանից յուրաքանչյուրի համար այսօրն ունի ազգային հպարտության և պատմական արդարության վերականգնման խորհուրդը։ Հայ ժողովրդի բազմադարյա պատմության նորագույն զարգացումներում 1991 թվականի սեպտեմբերի 21-ին իրականացավ մեր դժվար և դարավոր երազանքը։ Վերականգնվեց անկախ և ազատ Հայաստանը։ Դժվարի և ծանրագույն պայմաններում դրվեցին անկախության հիմքերը, սակայն այսօր հպարտությամբ տոնում ենք մեր հերոսների արյամբ և նվիրյալների ջանքերով ձեռք բերված անկախության տարեդարձը։ Մեր ողջ ժողովրդի տքնաջան աշխատանքի և համառ պայքարի արդյունքում կարողացանք կերտել և մեր հայրենիքի անկախությունը, և պարտադրված մեզ պատերազմը։ Գուցե առաջին հայացքից շատ կարճ պատմական ժամանակահատված թվա անկախության այս 22 տարիները, սակայն ետադարձ հայացք նետելով ակնհայտ կտեսնենք, որ ահռելի աշխատանք է տարվել մեր պետականաշինության գործում, ինչի արդյունքներն ակնառու են բոլոր ոլորտներում։ Սիրելի հայրենակիցներ, անկախության կերտման առաջին տարիներին ծնված երեխաներն այսօր մեր հայրենիքի սահմաններն անառիկ պահող հայոց բանակի քաջարի զինվորներն են, միջազգային ասպարեզում հաղթանակներ բերող մարզիկներն են, խոստումնալից ստեղծագործողներն ու երիտասարդ գիտնականներն են։ Սա մեր ձեռքբերումների լավագույն ցուցիչներից մեկն է։ Անկախության սերունդը վստահությամբ առաջ է շարժվում և նոր բարձունքներ նվաճում, քանզի իրենց թիկունքում զգում են ավագ սերնդի կերտած և ամուր հիմքերի վրա զարգացող անկախ և ազատ հայրենիքը։ Հայրիկ բարեկամներ,
Առանձնահատուկ ուզում եմ մատնանշել սփյուռքահայության դերակատարումը հայրենիքի անկախության ձեռքբերման և պետականաշինության գործում։ Անուրանալի է Սփյուռքի ներդրումը Հայաստանի Հանրապետության և Արցախի զարգացման ու կայացման մեջ, ինչն անքակտելի կապով ամրագրում է ողջ հայության առաջընթացի և մեր հետագա հաղթանակների իրատեսական լինելը։ Վստահ եմ և ձեզ էլ վստահեցնում եմ, որ չնայած առկա բազմաթիվ մարտահրավերներին, մենք համատեղ ուժերով անպայման կարողանալու ենք բազմապատկել առկա ձեռքբերումները։ Ապագայի մեր հաջողությունները բոլոր ոլորտներում և մակարդակներում լավագույնս արդյունքներով կլինեն, եթե դրանք, ինչպես և անցած 22 տարիների ընթացքում, իրենց հիմքում ունենան Հայաստան, Արցախ, Սփյուռք եռամիասնության առանցքը։ Եվ մեզանից յուրաքանչյուրն իր ներդրումն ունի անելու այդ գործում։ Սիրելի հայրենակիցներ, կրկին անգամ ևս, ապագայի հանդեպ մեծ հավատով շնորհավորում եմ ձեզ անկախության տոնի կապակցությամբ։ Մաղթում եմ բոլորիս Աստծո օրհնությամբ և որ նիվուն աշխատանքով հաջողությամբ պսակենք մեր ծրագրերը և նպատակների իրականացումը։ Կեցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալություն։ Խոսքը սիրով ուզում եմ տրամադրել Հայեղափոխական դաշնակցության Արևմտյան Ամերիկայի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ դոկտոր Վիգեն Հովսեփյանին։ Հայաստանի Հանրապետության հյուղադոսարանի ներկայացուցիչներ, պաշտոնեություն, քաղաքական, հասարակական գազམ་ագերբությանց գործընկերներ և հարգելի հյուրեր, բոլորիս դոնը շնորհավոր այս վերանգախացման բայձար դոնի առիթով, իրականության մեջ պատմական թվականները պետք է լիարժեք կերպով հասկանալու կամ վերլուծելու համար իրենց բարունակի մեջ վերցնենք, ընկալենք այդ թվականները պետք եղած կոնտեքստին, պատմական կոնտեքստի մեջ կարողանանք ընկալել և արժևորել այդ թվականները։ Եվ Հայաստանի վերանգախացման թվականը, սեպտեմբեր 21-ը, տարբերություն չկայացներ այս օրենքին։ Այն իմաստով, որ 91-ի սեպտեմբեր 21-ին մենք ասկովին կհասկնայինք և այսօր շատ ավելի լավ կհասկնանք, որ անկախացման պրոսեսը այդպիսին է, պրոսես է, գործընթաց է։ Մեկ մոգական կավազանով կամ մեկ հռչակագրով անկախացում չիրագործվիր, այլ ջիկ ու չանք, այլ արյուն քրդինք պետք է վատնել, պետք է ներդրել, որպեսզի ցանկացած քաղաքական միավոր, իսկ ասպարակային Հայաստանի Հանրապետությունը հասնի ամբողջական անկախացման։ Երկու միտք կուզեմ ձեր հետ բաժնել այս ուղղությամբ և այս բանձալի առիթով։ Ասելու համար առաջին, որ եթե պրոսես է անկախացման այս գործընթացը, եթե ինչպես կսեն work in progress է, այդ աշխատանքի ջամփին յուրաքանչյուրս որպես հանցանու հայեր մեր բաժին ունենք վերցնելիք։ Շատ հաճախ մեր ազգայինները հանդիսադեսի իրավիճակի մեջ կգտնվին և այս գործընթացը կդիտեն հանդիսադեսի աչքերով և հանցնարության այդ բաժինը վերցնելու դեսակը կարծեք դժվարանա։ Գխորին, որ այս առիթով, այս 22 արդեն տարիներ ամբողջացած լալով 91-ին այստին, մենք պետք է որ ասկովին հասած լանք այն հանգրվանին, ուր հասկնանք, որ միացյալ ջիքերով, բոլորս, ինչպես այստեղ հավաքված ենք մեկ հարգի տակ, որպես մեկ ասկի ներկայացուցիչներ, պետք է նաև ուխտենք և վերցնենք հանցնարությունը լծվելու այդ գործընթացին, այդ պրոսեսին, որովհետև վերջապես Հայաստանի անկախացումը լիարժեք առումով հասկանալու համար պիտի նաև հասկանանք,
որ սա շղթամն է, մեր երազանքներու մեկ շղթամն է, իսկ անգախացումը 91-ի թվականով մեկ օղագն է այդ շղթային։ Օղագը առանցին արժեք չներկայացներ, իսկ շղթա չլար, եթե օղագները գազնված չլար։ Իսկ մեր երազանքներու այդ շղթան ամբողջական Հայաստանով, ամբողջական հայությամբ, պատմական հայկական հողերով իմի եկած Հայաստանի երազանքն է, ուր յուրաքանչյուր հայ ունենա եւ վայելե փարոր արժանապատիվ ազատ կյանք։ Ահա սա է մեր ասկային իդեալը եւ որպես այդպիսին, որպես երազանք եւ այդ երազանքի վրա հիմնված նպատակագետ մենք պետք է որ հանցարուր լանք, ուխտենք, ինչպես ասի կործել, ջիգ ու չանք տապել, որպեսի կարողանանք հասնել մեր վաղճանական նպատակներում։ Երկրորդ միտքը, այդալ մեր հանցարության մագարտակն է եւ որպես սփյուռքահայեր մեր ներդրումը այս ընդհանուր աշխատանքին։ Մենք ուղղակի հեգնանքով կմոտենանք այն բոլոր մոտեցումներուն, որ գսեն թե Հայաստանի Հանրապետության կորձը միայն Հայաստանի քաղաքացիներու կորձն է։ Ինչպես ասի մենք գնդունենք Հայաստանի Հանրապետություն անորգայացումը, որպես մեկ ասկային ամբողջական երազանքի եւ նպատակներու մեկ հանգրվան։ Եվ այդ նպատակներու շարանը եւ այդ ամբողջությունը վերջապես մեր ասկային նպատակներն են։ Այսօր Հայաստանի սահմաններեն դուրս կբնակին մեր ասկի զավակներու մոտավորապես 3/4-ը։ Եվ եթե այդպես է, եւ եթե մեր գլխավոր ուժը եւ հենարանը Հայաստանի սահմաններեն դուրս կբնակի այսօր, ուղղակի պիտի անդրամապանական լա չհենիլ եւ չարժեվորել այն ուժի վրա, որ այսօր սփյուռքահայությունն է։ Այդ իմաստով անգամ միևս ուզեմ նշել այն կարևորությունը, որ մենք այստեղ հավաքվածներս, որպես այս համայնքի ղեկավարներ, հանցարուներ, ակտիվիստներ, մենք այդ գործի մեջ մեր բաժինը ունենք։ Ես ուրեմն այս խոսքս ավարտելով գուզեմ, որ մենք բոլորս մեր ձախողություններով, մեր քնահանդանքի, մեր շնորհակալության խոսքը եւ արտահայտությունը հղենք մեկ մարդու, որ դարիներու ընթացքին կոնգրեսի մեջ, ըլլա ներկայացուցիչներու տան մեջ եւ ապա սենատի մեջ եւ ներկայիս արդեն որպես արտաքին հարաբերության ցանցաժողովի նախագահ մեր թադի զինվորն է եղած եւ առանց ուշացումի խնդրեմ միացեք ինձի այստեղ հրավիրելու Senator Robert Menendez. On behalf of the Armenian National Committee of America, on behalf of our chapters throughout the United States, on behalf of the tens of thousands of Armenian Americans who put their faith in our organization, it is an honor, it is a pleasure to introduce our guest today. The Senator is the alpha and the omega of our Armenian cause on Capitol Hill. His legacy of involvement has not been short-lived, it has been long-lived. His legacy of supporting our cause has not been meek, it has been strong. The courage he has had in advancing our cause is, in a word, historic. There is one story I want to share before introducing the Senator, and that is the following. 3 years ago, there was an ambassadorial nomination. His name was Matt Riza. He was nominated to be the ambassador to
Azerbaijan, and he was the wrong person for a number of reasons. The senator put a hold on the nomination of Mr. Bryza and was the subject of what could only be fairly characterized as vicious and slanderous attacks in the Beltway, that area just surrounding the United States Capitol. And I want to read to you a response that the senator had to a vicious editorial that was in the Washington Post, and he wrote, "At the core of my opposition to Mr. Bryza is my respect for the Armenian people. The Armenian genocide was one of the greatest atrocities of modern history. We should not be sending a top diplomat to the region who does not support recognition of what is considered among historians to be the first genocide of the 20th century. Nor should the Washington Post label the Armenian National Committee of America noxious simply for demanding recognition of a historical fact." Ladies and gentlemen, please welcome me in joining Senator Robert Menendez, the chairman of the Senate Foreign Relations Committee. Pani Gesor, thank you very much for that very gracious introduction, Rafi. Rafi reminds me of my words, and I'm glad they're words I'm happy to relive. So thank you very much. And let me thank Rafi and all at the ANC for their tremendous advocacy. You know, we are Americans first, and Armenians have proven to me time and time again their great love of America. Their strong and deep faith and abiding sense of what our country is all about. But that does not mean that an Armenian, or for that fact any other citizen of the United States who has deep roots and heritage should forget their heritage or should not be able to raise their voice as citizens of the United States about what they believe should be the policy of the United States. So I want to thank ANCA for their tremendous advocacy all of the time in Washington on these critical issues. And Rafi, thank you very much, and all the members of the association. I am thrilled to be here, Reverend Clergy, with all of your leadership here in Glendale in California. I'm thrilled to be here with the community. It is a community, whether in New Jersey, in my home state, or on the West Coast, or across the country here in the United States, is strong and united. I always marvel at the incredible accomplishments that Armenian Americans have had in our country through a combination of faith and hard work and sacrifice and intellect, have been able to rise and make enormous contributions to the communities in which they reside, the states in which they live, the country that they love. And once again, we join together this year to celebrate Armenian independence from the Soviet Union. And we remember the history that has brought us here, the establishment of the Democratic Republic of Armenia, and the genocide to this day that has not been fully recognized. When we look back at history, when we remember those 4 days in 1918, when volunteers and refugees united to defend their nation from the Turkish army that was cleansing the Armenian provinces of what was the former Russian Empire, and how the Armenian people held together, outgunned and outnumbered, but extraordinarily courageous and united as they are today, to establish the Democratic Republic of Armenia, in which the vision of a homeland would be their hope for over a century of exile and Soviet domination. So in unity and with courage, they laid the foundation for Armenian statehood in 1991, and were the inspiration of a new generation of freedom fighters struggling for self-determination. Even in the midst of this celebration, when we remember that foundation of independence and then the ultimate creation of the modern Armenian state in 1991,
we also remember one of the darkest events in human history, the genocide of 1915. And we are still talking about it today. We will not, and I believe we cannot ever forget. We remember the victims not only by honoring those who lost their lives, but in recognition of how they died and how history remembers their deaths. To me, quite simply, genocide is genocide. I have for 21 years in my time in the House and in the House International Relations Committee and in the Senate since I came 8 years ago, and now as the chairman of the Senate Foreign Relations Committee, I continue to support a resolution to recognize the Armenian genocide and to use the lessons of what clearly was an atrocity of historic proportions to prevent future crimes against humanity. If we do not remember the past, we are destined to repeat. And we, as a country, for me, the time has come, and it is actually past time for the United States to join the European Union and 19 other nations that have formally recognized the actions carried out by the Ottoman Empire from 1915 to 1923 as, in fact, genocide, as defined in Article 2 of the Geneva Convention. During that time, nearly 2 million Armenians were deported, 1.5 million killed. So today is a celebration of independence, but we cannot forget history. And only by closing this dark chapter in human history can we rightfully honor its victims. Let me be perfectly clear in what I mean by that. There is no other word for it. There is no euphemism. There is no avoiding it. There are no excuses. As part of today's commemoration, we must fully commit ourselves to acknowledging the fundamental truth that what happened from 1915 to 1923 was by definition, and all that is human, a blatant act of genocide, an acknowledgement that must come from Turkey, and it must come from our own government as well. It is well past time. Our State Department should not be constrained in acknowledging the clear and specific historical record that was developed by its own predecessors. I have read of the dispatches at that time from our diplomats abroad. And clearly those dispatches lay a strong foundation, in addition to all of those who have reviewed the historical facts. And there can be no one who truly rejects the realities of that great tragedy. So as I've said this before, despite whatever geopolitical pressures may ask us to bend like a willow in the breeze, we must be strong like an oak, tall and firmly rooted in history that cannot be denied. And so, in addition to recognizing that history and calling upon the modern Turkey to give back the churches that were taken and have many cases been destroyed to the Patriarch and to the Patriarchate, which must be a follow-on of a recognition of the genocide. We seek greater global recognition of those terrible events 98 years ago. We look forward to a day when we can be assured that the Armenian homeland will survive, that it will thrive, not only culturally as an independent state, but as a state that can fulfill the hopes and dreams and aspirations of its citizens, to grow its economy, to raise the opportunity for all Armenians to fulfill their God-given potential, and that it does so in a neighborhood of dangerous places, and that it will enjoy the fruits of peace and prosperity in the days ahead. Foreign aid will only go so far, although I support it. What we need is greater engagement and more opportunities for the Armenian people. Hopefully,
as the centennial of the 1915 genocide approaches, Turkey will begin to recognize that it is in their interest to ratify the protocols, or at least to establish those diplomatic relations. When we celebrate Armenian Independence Day 2 years from now, let us hope that that is the case. And let us hope that the Armenian genocide will become an irrefutable fact accepted by all. What we all can do now, as we are doing today, is to publicly commemorate the true history of the Armenian people. What we must do is never forget the horrors of that genocide. I'm always reminded of the words of Adolf Hitler when he said, "Who remembers the Armenians?" History has written the answer in the hearts of all good people everywhere. And it is clearer today than it has ever been. We, the people, remember the Armenians. The world remembers. 98 years later, the children, the grandchildren, and the great-grandchildren of the survivors, some of which I've had the privilege of meeting, and all those who perished, we remember. Let that be our answer today and forever to the rest of the world to that question, who remembers the Armenians? We remember the Armenians. Whether we are Armenians or whether we are Cuban Americans, we remember the Armenians. In the halls of Congress and around the world, people of goodwill will everywhere remember. Let us never forget. And let us look forward to the day of a fair, just, equitable peace that will end a century of hostility. Let us continue to strive for a peaceful future as we come together each year to remember the past. Today, the United States celebrates Armenian Independence Day, the dedication of the Armenian people, and the spirit of the community that has powered a nation. We value our relationship with Armenia, one that is based on a deep and abiding mutual respect and common interests. Together, we have worked to reduce poverty, expand trade and investment, promote good governance, and the ongoing work of non-governmental organizations and civil society groups, and broaden access to health care. And I met earlier with the Armenian Youth Foundation. They are a tremendous group of young people promoting some of these very values by their exchanges and engagement with young Armenians in Armenia. And we applaud them for their work. And we will continue to work for peace. This Independence Day, let us remember and never forget the history that has brought us here. And I can assure you that while I may have become the chairman of the Senate Foreign Relations Committee and all of the pressures that come along with that, I have not forgotten, and nor will I change like a willow in the wind, regardless of the pressures that come my way, about recognizing that historical fact and putting to a test to the United States Senate that they too should recognize that historical fact. And together, we will move forward and finally have that moment in which all of those lives that were lost and all of those who survived and their families will have a moment of peace in which they'll say the world recognizes what happened in Armenia and it can never, ever go back. Thank you very much for having me. Միրոն ձերակուն վարդապետ Ազնիկյան, հոգևոր դեսուչ Մոնտեբելոյի Սուրբ Խաչմայր դաջարին։ Այսօրվա միջոցառումը ցերնարգը Հայաստանի վերանգախացման 22-րդ ամյակի առիթով, որ հրավիրված ենք այստեղ Գերթոնգան կոմիտեի կողմէ եւ շատ քեղեցկորեն բլա եկեղեցական հոգևորականներ, ազգային գործիչներ, միություններու եւ գազանգებության ներկայացուցիչներ ժողովրդի ընտրանին այստեղ էր եւ շատ քեղեցկորեն Վիկեն Հոսեփյանը ներկայացուց թե ինչ է նպատակը առաջին ուզեմ շեշտել անկախացումը Հայաստանի վերանգախացումը թվական մը չէ միայն ոչ այլ քվեմն է այլ հարաճադվական կորզընթաց մնե որ ամենքս ալ
եկեղեցական, ազգային կորձիչ, բարձ կորձավոր, բարձ ընտանիք որպես հայանասերներ ամենօրյա բայկար է, ամենօրյա աշխատանք է ամրագայելու, զորացնելու, հարաճացնելու եւ զարգացնելու մեր հայրենիքը։ Անկախությունը ազգերու պատմության մեջ եւ ազգերու համար ամենակարևորն է։ Արյուն, զոհողություն, նվիրում, բանջող անկախությունը, որ հայ ժողովուրդը այսօր ցեք փերած է, բահելը կարևոր է, զարգացնելը ավելի կարևոր է։ Իմ մաղթանքս է, որ մեր հայրենի ժողովուրդը, Ղարաբաղի ժողովուրդը, Սփյուռքի ժողովուրդը միասնական ջիքերով, մեկ նպատակով հայրենիքի, Հայաստանի ամբողջական հայության քրավականով նպատակով աշխատենք եւ իրականացնենք մեր հայրերու պատմական իրավունքը եւ երազանքը ամբողջական միացյալ անկախ հայրենիք, ուր ժողովրդավարությունը, ուր ազատությունը, մարդկային իրավունքը, երջանկությունը եւ խաղաղությունը պիտի դիրապետեն մարդոց սրտերուն եւ կյանքերուն մեջ։ Օրհնյալը եւ գեցե հայ ժողովուրդը, գեցե Հայաստանի անկախության տոնը։ Շնորհավորություններ բոլորին։ Senator Menendez, thank you for being here with the ANCA and the ACF and with the AYF. We really appreciate you being here in Los Angeles. I wanted to ask your position on the Armenian genocide and what are the prospects of an Armenian genocide resolution passing in the U.S. Senate with you as the leader? Well, it's great to be here in Glendale and to be with the Armenian community as we celebrate Armenia's independence. But at the same time that we are celebrating independence, we must never forget the Armenian genocide. It's a position that I've had for 21 years in the United States Congress, and it is a view that I believe the United States government, as well as Turkey, should recognize the Armenian genocide of what happened during 1915 to 23, the loss of 1.5 million Armenian lives. And it is my hope that we will build the support to pass a resolution in the Senate through the Senate Foreign Relations Committee that I chair, and then through the Senate as a whole. We should be a powerful effort to make that recognition finally a reality in our own country. Thank you, Senator. Բրավարում եմ ես նույնպես մեր ժողովրդին, հայրենիքում թե Սփյուռքում այսօրվա մեր անկախության, վերանկախության տոնի արդիվ ցանկալով լավագույնը, թեև մենք այսօր ազգովի որոշ թողուբե մեջով ենք անցնում, ոչ այնքան լավագույն ժամանակաշրջան ենք ապրում, թե հայրենիքում, թե Սփյուռքում, սակայն հույսը միշտ մնում է մեզ հետ, նրանք ովքեր անկախության ակունքներից տեղյակ են բոլոր այն դժվարությունները, որ մենք կրել ենք եւ այսօր էլ կրում ենք, ապրում ենք նրա համար, ինչպես մեր լուսահոգի Մովսես Գորգիսյանն էր ասում, այն Հայաստանի համար, որ վաղն է ապրում։ Միջոցառումը շատ տպավորիչ էր, հատկապես սենատորի ելույթը, որ արտաքին աշխարհը նույնպես տեսնում է մեր ժողովրդի պայքարը, ցեղասպանությունից առ այսօր բոլոր մեր զրկանքները եւ նման գնահատականը մեզ ել ավելի պարտավորեցնում է ազգովի, որ ամեն ինչ դեռ առջևում է, մենք պարտավոր ենք մեր սերունդներին թողնել ապահով Հայաստան։ Կրկին անգամ շնորհավորում եմ հայրենիքի եւ Սփյուռքի ամբողջ մեր հանրությանը, մեր ժողովրդին այս մեր ամենամեծ պանցալի տոներից մեկի արդիվ։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, շնորհավոր այսօր Հայաստանի Հանրապետության 22-րդ տարեդարձը ես նախագահ Հայ իրավաբանական միության կողմանե, համայն իր անդամներու կողմանե կշնորհավորեմ համայն հայության աշխարհի, ինչու՞ չէ նաև Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանի ժողովրդի, նաև Արցախի ժողովրդի, Հայաստանի այս բացառիկ 22 տարվա տոնակատարության նա կջշտե մեզ համար, որ մեր ժողովուրդը իր գամքով, իր չանքով եւ իր արյունի ու քրդինքի արդյունքով պիտի հարադեվե եւ ես վստահ եմ, որ հարաճիգա այս երկու տարվա ընթացքին հայոց ցեղասպանության 100-ամյակի սեմին շատ բացառիկ կերպով Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի ժողովուրդը, Արցախի ժողովուրդը եւ համայն հայությունը պիտի ողջագործեն ոչ թե միայն ներկա Հայաստանի անկախությունը, այլ համայն հայության անկախությունը այս 100-ամյա դարաբանկի ընթացքին։ Մենք պիտի հարադևենք եւ որևէ մեկ խոչընդոտ պիտի բաժար չհանդիսանա մեր նահանջին եւ այս մեր 22-րդ տարեդարձը այդ է, այդ վկայությունը կուտա, որ հայ ժողովուրդը միշտ ու միշտ պիտի շարունակե եւ միշտ ու միշտ պիտի մնա այնինչ որ եղած է։ Ես Հայկ Ահարոնյան, Նոր Հայացք
հերուստա ժամն եմ ներկայացնում եւ բացառիկ օր ինձ թվում է ամեն մի հայի համար, որը ինքնին արժեքավորում է եւ գնահատում է անկախություն հասկացողությունը։ Ցավոք մարդիկ ընկալելը այդ բացառիկ հասկացողությունը այնքան էլ այսօր չեն կարողանում մեծ արժեք որպես հասկանալ, սակայն իր հիմքում անկախությունը դա մարդկային հոգեբանություն է, որը երևի թե ժամանակ է պետք, որպեսզի ձևավորվի 75 տարի այլ գաղափարախոսության ներքո ապրած ժողովուրդը կամ էլ Սփյուռքում այլ պետություններում ծավալած մեր հայերը այնքան էլ չէին կարող հոգեբանորեն միանգամից փոխվել։ Ինչևիցե անկախություն, որը ամենամեծ արժեքն է մարդ արարածի համար, առավել եւս հայ մարդու համար, որը չի ունեցել երկար եւ ձիգ հարյուրամյակներ։ Այսօր մենք դա ունենք։ Ուրեմն պահպանենք, ավելի զարգացնենք, ավելի հեռատես լինենք եւ ամրացնենք այս անկախությունը մեր ապագա երազանքները միացնելով այս անկախություն գաղափարախոսությանը։ Շնորհակալություն։ Ապրելու, արժանապատիվ ապրելու վիճակն է, որ գերիշխան քու ամբողջ կարողականությունը իբրև մարդ, իբրև հավաքականություն, իբրև ազգ կարող ես մեջտեղ անել, կարող ես դրսևորել, կարող ես շոշափելիորեն վերադարձնել աշխարհին։ Անկախությունը ինձ համար այլ է, ուրիշ։ Ես Վիգեն Դավթյանն եմ եւ ներկայացնում եմ Հոմերեթմենի հայ մարմնակրթական ընդհանուր միության կենտրոնական վարչություն։ Ես ներկայացուցիչներից մեկն եմ մեր Ամերիկայի արևմտյան շրջանի մեր կենտրոնական վարչության մեջ։ Շատ ուրախ եմ ներկա լինելու այսօր եւ տոնելու մեր հայրենիքի անկախությունը 22-րդ ամյակը եւ ուրախ եմ բոլոր մեր հայության հետ միասին Սփյուռքում եւ հայրենիքում ունենալու ազատ եւ անկախ Հայաստան։ Ինձ համար ազատ անկախ Հայաստան ունենալը մեծ երազ էր, երբ փոքր էինք, մեծանում էինք եւ մեզ համար իդեալն էր եւ կարող եմ ասեմ, որ մինչեւ իսկ երբեմն չէի պատկերացնում, որ իմ կյանքիս ընթացքին պատահի այդ, բայց եղավ, բայց ինչպես այսօր տեսանք եւ խոսեցինք դրա մասին, չպիտի բավարարվենք այս անկախության աշխատանքով բոլորս Սփյուռքում միասին թեթևի տված պիտի կարողանանք զորավիք լինենք մեր հայրենիքին, մեր հայության եւ ավելի բարձր տեղեր հասցնենք մեր հայրենիքը։ Վերջի 100 տարվա ընթացքում մեզ երկու անգամ տրվել է եւ ճիշտ ասած տրվել է ոչ մեր ջանքերի շնորհիվ, այլ պատմության հանգամանքների շնորհիվ, բայց երկու դեպքում էլ մենք ճիշտ ասած առաջին դեպքում պատմական հանգամանքների շնորհիվ նույնից կորցել ենք, երկրորդ դեպքում պարզապես չենք գնահատում եւ չենք մոտենում այն լրջությամբ, որին այն արժանի է։ Այսօր ճիշտ ասած 22-րդ տարեդարձն է եւ մենք հավաքվել ենք երիտասարդական կենտրոնում, տոնում ենք անկախությունը, բայց շատերս ծանր սրտով ենք տոնում, որովհետեւ ես պարզապես պետք է ճշմարտությունը ասեմ, որ մեր անկախությունը վտանգված է։ Վտանգված է, որովհետեւ 94 թվականի մայիս ամսվանից հետո, զինադադարի կնքումից հետո փաստորեն քայլ առ քայլ, օր առ օր, վատ որոշում առ վատ որոշում մեր անկախությունը թուլանում է եւ հեռանում է մեզնից, մեր ձեռքից փախնում է։ Եվ ես դրանով շատ անհանգստացած եմ, չեմ ուզում խոսել բացահայտ բաների մասին կամ որևէ մեկ ուրիշի մեղադրել։ Իմ համար այսօր օր է, որի ընթացքում ես մտածում եմ, ես որպես հայ մարդ, ինչ եմ արել, որ մեր անկախությունը թուլանա կամ ինչ չեմ արել, որը նորից մեր անկախությունը թուլացնում է։ Եվ սրա մասին պետք է մտածեմ, պետք է աշխատեմ, որպեսզի հնարավոր ամեն ինչը անեմ, որպեսզի այդ անկախությունը ամրանա, որպեսզի լինի մեր ուշադրության կենտրոնում, որպեսզի մենք նորից եմ ասում հիշենք, որ մեր ազգի, մեր ապագայի միակ երաշխիքը մեր պետականության եւ անկախության պաշտպանումն ու գոյատևումն է։ Այդքանը։ Հայաստան անկախության օրը անշուշտ շատ կարևոր է նշելու եւ կարևոր է, քանի որ անկախությունը բանը որ ստացանք
նորեն ստացանք 91 թվականին եւ անհրաժեշտ հասկանալ թե որքան կարևոր է որ բահենք աս Հայաստանը որպես անկախ եւ ինքնապավ երկիր։ Հիմա այսօր Հայաստանը ինքնապավ չէ եւ որքան որ կարելի պետք է փորձենք ուժեղացնել երկիրը որպեսզի կոյադևե որպեսզի լուզելու շատ կարևոր հրադապ հարցեր որ ունենք հարցի կապված հրասպատության հետ կապված եւ բոլորս գիտենք որ Հայաստանի մեջ հիմա թրությունը հաջող չէ շատ սխալներ ունենք եւ ոմանք կան որ գսեն որ արտաքաղթ ըլալով ուրիշ հարցեր ըլալով որ երկիրը վտանգի տակ է դգար է բայց որքան որ տեսնանք սխալ բադ բաներ պետք է աշխատանք ավելի ուժեղ ձևով պետք է պաշտպանենք քանի որ ասի եթե աս անկախությունը գործընծնենք ասի վերջին առիթը կլա 18-ին մինչև 20 թվականին անկախ Հայաստան ունեինք եւ այդ օրերն ալ դժվարներ խնդիրներ կային եւ դժբախտաբար անադեն փոլո հայությունը չի միացավ թիգուն չի գտնեցավ այդ հանրապետության եւ 1920 թվականին գործընծնենք այդ հանրապետությունը եւ 91 թվականին երկրորդ առիթ ունեցանք անկախություն ունենալու եւ եթե գործընծնենք այս Հայաստանը ինչպես որ գործընծնենք մյուս Հայաստանը 20 թվականին երրորդ առիթը գացեմ թե չեն ունենար Ես Վիգեն Ղազարյանն եմ ԱՄՆ-ի հայ վետերանների միության նախագահ Արցախյան պատերազմի ազատամարտիկ շուրջ 4 տարի կռվել եմ Արցախում Սերոպախվիր ջոկատի կազմում Այսօր Ամերիկայի Միացյալ Նահանգներում մենք տոնում ենք անկախության 22-րդ տարեդարձը Սա մեզ համար շատ մեծ ուրախություն է հպարտություն որ ունենք հայրենիք որը այսօր անկախ է ինչ որտեղ նաև իր շնորհիվ պատերազմում Արցախում կռված ազատամարտիկների այն հայրենանվեր մարդկանց, որոնք այսօր ձեռք են բերել այս ազատությունը։ Եվ մենք թեկուզ ապրելով օտարապերում հպարտանում ենք մեր ազատ անկախ հայրենիքով։ Անկախությունը ինձ համար շատ մեծ վեհ զգացմունք է, որ մենք կարող ենք որպես հայ ամենտեղ բարձրանալ մեր ազատ անկախ հայրենասիրական զգացումներով։ Եվ կուզենայի, որ այս անկախությունը տարիներ հետո մենք տոնեինք ոչ միայն Հայաստանի, այլ ամբողջ Արցախյան դեռևս չազատագրված հողերի, ամբողջ արևմտյան Հայաստանի դեռևս գերի մնացած հողերի եւ Ջավախքի բոլոր հողերը միացած նշեինք մեր ազատ անկախությունը Հայաստանում։